Ողջույն, այսօրվա մեր հյուրը Անի Մարտիրոսյանն է, գինեգործ։ Ողջույն, Անի։ Ողջույն։ Հետաքրքիր է իրականում, ինչի գինեգործություն։ Մի քիչ կարողան նույնիսկ սարկաստիկ հնչի, հա, բայց սենց սիրուն աղջիկ ես, ինչ գինեգործությունը տղայի գործ չի, հա։ Ահա, իրականում երբի շատ ես լսել այդ։ Շատ եմ լսել, իրականում շրջապատիս համար է շատ տարօրինակ, թե ինչպես գինեգործություն մասնակցություն ընտրեցի իմ համար, քանի որ մինչ այդ երաժշտությամբ էի զբաղվում, ու դրանից հետո կարելի ասել, որ տենց մոտ 2 տարի տատանվում էի, չէի կարողանում հասկանալ, թե ինչ մասնակցություն ընտրեմ, որում որ կաշխատեմ ու ինձ դուր կգա այդ աշխատանքը։ Դե հա, ընտրեցի գինե գործությունը, ու այդ արդեն երկրորդ փուլը սկսվեց, երբ որ շրջապատի մարդիկ ասում էին, որ դե գինեգործությունը տղամարդու մասնագիտությունն է, աղջիկը անել փոքրամարմին ոնց կարա աշխատի գինեգործության ոլորտում, բայց իրականում ընտրեցի, հիմա աշխատում եմ, ավարտել եմ այդ ուղությամբ ու բավականին գոհ եմ։ Դες խոսեցիք նրա մասին, որ աղջիկ փոքրամարմին, արդյոք այդ ֆիզիկական կոմպոնենտը շատ կարևոր է գործի մեջ, թե ավելի կարևոր հմտություններ էլ կան, քան այդ ֆիզիկական կոմպոնենտը։ Իրականում ֆիզիկականն էլ է շատ կարևոր, ու նաև վինիֆիկացիայից հասկանալ, այդ էլ է կարևորնից չի, որ մենակ ֆիզիկականն է, իսկ ինտելեկտուալ մասը այդտեղ ճնշվում է։ Շատ կարևոր է, որ քիմիա իմանալ գինեգործության մեջ ու պատրաստ լինել ֆիզիկական ծանր աշխատանքին, քանի որ արտադրությունը երբեմն անհրաժեշտ է լինում ծանր գործեր անել, անհրաժեշտ է լինում նաև երկար աշխատել, հատկապես բերքահավաքի սեզոնին, մեկ-մեկ նշադասավորվում, որ տուն առհասարակ չես գալիս, ու պետք է զանգահարես, ասես այսօր ինձ տանը մի սպասեք հաստատ, դա, բայց իրականում ֆիզիկական ծանր աշխատանքը չի միակ, ոնց ասած, ցուցիչ է, էլի, լավ գինեգործ լինելու մեջ։ Նաև քիմիա իմանալը։ Այո, քիմիայի իմացությունը առանցքային է, քանի որ մենք խոսում ենք խաղողից գինի պատրաստելու այդ ամբողջ այդ process-ի մասին, որը իրականում քիմիայի տենց ռեակցիաների շարքը, ու գինեգործը պարտավոր է գլուխանի, թե ինչ որ փուլում ինչ կարա սպասի կամ ինչ խնդիր կարա ունենա, ու առհասարակ ինչ հա տեղի ունենում այդ վինիֆիկացիայի ժամանակ։ Դες այդ process-ների մասին կարծես թե արդեն ինքդ էլ շեշտեցիր, ինձ հետաքրքիր է իրականում այդ process-ները, երևի թե ամեն դեպքում պետք է ֆիքսված, սենց մեխված լինեն, ոնց պետք է իրականացնես, որովհետև երևի ամեն մի փոփոխություն կարա ազդի, հա։ Ինչ փոփոխություններ օրինակ կարան ազդեն գինու վրա, օրինակ հողը, հա, հա, նախ եթե հողից խոսենք, ուրեմն նշեմ, որ գինու որակի ամենակարևոր, այսպեսի գինեգործության մեջ մի հատ հասկացություն կա տերո առասպածը, որը որ բավականին կանխատեսելի է դարձնում գինու որակը։ Հիմա բացատրեմ ոնց։ Տերոար հասկացությունը իր մեջ ներառում է հողակլիմայական պայմանները, խաղողի տեսակները, թե որ հողում ինչպես իրեն կդրսևորի, մշակույթ ասվածը, նաև կարելի ասել տրադիցիոն, մեթոդները, որոնք որ օրինակ ընդունված են այսինչ վայրում, այս պիսի գինի արտադրելու մեջ եւ այլն, ինքը այսպիսի ֆակտորների մի խումբ է, որը որ գինու որակի մասին է խոսում։ Իհարկե գինեգործությունը գրքային ու տեսականորեն ինքը շատ այնց ամուր օրենքներ ունի, որ պետք է հետևել, բայց արտադրությունը անկանխատեսելի է երբեմն լինում, ու շատ հաճախ նաեւ դուրս է գալիս այդ ամեն ինչի միջից։ Իհարկե երբեմն դուրս ես գալիս ուղղակի էքսպերիմենտալ գինիներ արտադրելու համար, հասկանալու համար, թե այս խաղողի սորտը օրինակ, եթե պատրաստես այսինչ ձևով, ինչպիսի գինի կստանաս, դա ավելի շատ էքսպերիմենտալ ու գինեգործի ստեղծագործ աշխատանքի ինչ որ մի մասն է կազմում, բայց իհարկե դա էլ իր հետաքրքրությունը ունի, բայց ցանկալի է իհարկե այդ կանոններին հետևել, այս անտարը հիգենի կանոններին ավելի ճիշտ միայն հետևել արտադրությունում աշխատելու մեջ, իսկ էքսպերիմենտները խրախուսվում են միանշանակ։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ եթե ինչ-որ սորտի խաղող ունես, մի հողում ինքը մի որակ կտա, ուրիշ հողում ուրիշ որակ կտա։ Միանշանակ, միանշանակ։ Պատմամշակութային ասելով մենք ինչ ենք հասկանում։
պատմամշակութային, չէ, մշակութային, նաև պատմականորեն եկած, օրինակ, այդ հողում ապրող ազգերը ինչ մշակույթ են ունեցել խաղողի, խաղողից գինի ստանալու նկատմամբ, հա, օրինակ, ինչ ձևով են ստացել, ամեն մեկը ստեղության տարբերվում է, հա, այսինքն ըստ տարածաշրջանի մարդիկ տարբեր ձև են խաղողը. Այո, իհարկե, քանի որ տարբեր տարածաշրջաններում մարդիկ նաև այլ բնավորություն ունեն, դա էլ նպաստում մեծապես, իսկ ճիշտ ասես պատմամշակութային ավելի ճիշտ տերմինն է, քանի որ մենք հազարամյա փորձ ունենք գինեգործության ու հիմա ճիշտ մենք փորձում ենք նորից վերստեղծել, քանի որ գիտենք խորհրդային միության ժամանակ կանգնել էր այդ ավելի շատ կոնյակ էինք արտադրում ու գինեգործությունը ետ էր մղվել, բայց պետք է նշենք, որ դա մեր մշակույթի մի մասն է եղել ու մենք հազարամյակներ շարունակ գինի ենք պատրաստել։ Ինչը վերաբերվում է հողերին, այո, իհարկե, քանի որ տարբեր տեսակի հողեր կան, հրաբխային կան, կավային կան եւ այլն, Հայաստանում հիմնականում հրաբխային կազմի հողեր են։ Ու միանշանակ, եթե աճեցնես ինչ-որ մի հատ խաղող հրաբխային հողում կամ կավային հողում, ինքը իրեն այլ կերպ կդրսևորի։ Իսկ գինեգործի աշխատանքն էլ հենց դա է, որ փորձի հասկանալ, թե որ տերուարից ինչպիսի խաղող ու այդ խաղողը ինչքանով համապատասխան կլինի ինչ-որ ոճի գինի ստեղծելու մեջ։ Այսինքն, նաև այստեղ կարևոր է երևի թե ոչ միայն հողը, այլ ասելով կլիմայական պայմանները, կլիմայական պայմանները, իհարկե, ինչ հողը, ինչ օդը խոնավեճ, խոնավությունը, այո, իհարկե, մեր մոտ շատ կարևոր է, ու մենք ունենք բոլոր այդ նախադիրանները բարձր որակի գինի արտադրելու մեջ, քանի որ մեր խաղի այգիները բարձրավանդակ են, 1000-ից ավել, մինչև 1800 մետր հասնում են ծովի մակերևույթից, այդտեղ խաղը իրեն ավելի լավ է դրսևորում, հասունանալը եւ այլն ավելի լավ է դրսևորում, բացի դրանից արևի, արևային օրերը, որ տարեկանն է մոտ 300-310 արևային օր, դա էլ նպաստում է խաղողի մեջ շաքար կուտակելու այդ պրոցեսին։ Դա թերևս հողը ու եւ հրաբխային կազմի հողեր են հիմնականում, այն դեպքում պարագայում, եւ հրաբխային կազմի հողեր այնպես չի, որ շատ երկրներ չունեն դրանից, բայց տարածաշրջանում մենք կարելի ասել, որ միակն ենք։ Տարբերվում ենք, շատ լավ։ Լսի, սենց մի հատ հետաքրքիր բան եմ ուզում հասկանամ։ Գինիները տարբեր տեսակի են լինում, փաստացի, թե չոր, կիսաչոր, քաղցր, թե կարմիր, սպիտակ, վարդագույն։ Առհասարակ, եթե խոսենք գույներից, հա, ո՞նց են ստանում սպիտակ գինին, արդյոք տեխնոլոգիան լրիվ ուրիշ է, լրիվ ուրիշ տեսակի խաղող է, կամ չգիտեմ, ինչով ատակ։ Խաղողները տարբեր են միանշանակ, կան տեխնիկական սորտերի կարմիր ու սպիտակ խաղողի տեսակներ, սպիտակի համար տրամաբանական ընտրվում է սպիտակ խաղողի սորտերը, մենք Հայաստանում ունենք տեղացին սորտեր, ոսկե հատ եւ այլն, որ շատ լավ իրենց դրսեւորում են, աճեցվում են նաեւ եվրոպական սպիտակ սորտի խաղողներ։ Տեխնոլոգիական պրոցեսը մի երկու բառով ներկայացնեմ կարմիրի սպիտակի համար։ Կարմիրի համար ընտրվում է կարմիր, սպիտակի համար սպիտակ խաղողի սորտեր։ Կարմիրի նպատակը այն է, որ ինքը մաշկի հետ կարողանա շատ կոնտակտի մեջ լինի։ Երբ որ, այո, երբ որ խաղողը չանչանջատվում է եւ տեղափոխվում ապահամանների մեջ, որտեղ որ խմորման պրոցեսը տեղի ունենում, դե խմորման պրոցեսի ժամանակ CO2 գազն է բավականին անջատվում ու մաշկը բարձրացնում է վերև, այսպես ասած, գինեգործները անվանում են դա գլխարկ, գլխարկը առաջանում։ Նպատակը այն է, որ խմորման ընթացքում պարբերաբար այդ գլխարկը ներքև իջացվի, то есть անընդհատ ինքը խառնվի։ Գինեգործական տարբեր անվանումներ կան այդ պրոցեսի համար, այդ ռեմոնտաժ, դելեստաժ, կամ պիզոնա արվում ուղակի ինչ-որ մի հատ ձողով գլխարկը ներսամացնվում։ Նպատակը, որ մաշկի մեջ ներկա նյութերը ու արոմատիկ նյութերը բավականին շատ փոխանցվեն գինուն։ Այսինքն, նպատակը գուներ ոչ մի ձև, ոչ, դա երևի չէ, ու իդեպ կարմիր խաղողի սորտերը
տարբեր սորտեր, տարբեր անտոցիաններ են պարունակում, ներկանյութեր են պարունակում, mm-hmm. որոշները շատ ավելի մուգ են, ավելի ինտենսիվ են, դրանով էլ հետագայում պայմանավորվում է տվյալ գինու գույնը, քանի որ երբ որ ասում ենք կարմիր, մենք չենք դիտարկում, որ միայն կարմիր կա նաև մանուշակագույնի տանող, տարբեր mm-hmm. երանգներ կան կարմիրի ու նույնն էլ սպիտակի համար աշխատում է պրինցիպը, էլի։ Ու հիմա սպիտակը ո՞նց են։ Ահա, սպիտակը, սպիտակի նպատակն էլ այստեղ ի հակադրություն կարմիրի մաշկի հետ չենք թողում, որ կոնտակտի մեջ լինի։ Ինչի որ գունանյութեր, կարմիր գունանյութեր կան, բայց մաշկի մեջ տանիններ կան, որոնք որ վերջում կարող են տտիպություն հաղորդել գինուն, իսկ սպիտակ գինու իմաստը այն է, որ խմես բավականին թեթև, ինքը զովացնող հատկություն ունենա, ոչին համապատասխան չի, եթե իրան երկար թողես քաղցուի հետ, դա արդեն լրիվ ուրիշ գինի կստացվի։ Այդ դեպքում, հա, այսինքն ճիշտ է, որպիսի սպիտակ գինին առանձնացվի, որպիսի սպիտակ գույնը ստանաս, մաշկից առանձնացնես։ Այո։ Այդ դեպքում վարդագույնը ինչպես են ստանում, այդ հատուկ տեսակի խաղող է, թե նույն կարմիրի համար նախատեսված խաղողն է տեխնիկական սորտի ընտրվում, եւ մացերացիայի է ենթարկվում, բայց շատ քիչ, то есть շատ փոքր, կարող է մոտ մի 5 ժամ թողեն քաղցուի հետ կոնտակտի, որ մի փոքր գույն հաղորդի եւ հեռացնեն մաշկը։ Հա, այսինքն իրենք մաշկը թողնում են ինչ-որ կոնկրետ ժամանակով, որ այդ գույնը տա ու հանեն։ Այո։ Իսկ արդյոք այդ մաշկը համի վրա չի ազդում։ Իհարկե, մենակ իհարկե ազդում է։ Իսկ ինչ համ է տալիս ինքը, այսինքն վարդագույնը ավելի թեթև է։ Վարդագույնի նպատակն էլ է սպիտակի պես ավելի թեթև զովացնող հատկություն։ Այսինքն չորությունը ոչի։ Ճիշտ եմ ասում, չորությունը ավելի քիչ է լինում։ Չէ, չորության հետ է կապ չունի, քանի որ չոր գինին, երբ ասում ենք չոր, պետք է հասկանանք, որ ինչ քանակի շաքար կա գինու մեջ։ Չորը, կիսաչորը, կիսաքաղցերը, դրանք շաքարի պարունակության մասին է խոսում։ Ու եթե չորա, դա արդեն գինեգործի ցանկությունից է գալիս, իհարկե նաև շուկայի պահանջից, թե ինչպիսի գինի են սպառողը նախընտրում։ Այո, եթե երկար ես պահում, ինքը ավելի չորանում է։ Եթե մինչև վերջ ես խմորումը տանում, ապա դա նշանակում է, որ շաքարը ամբողջությամբ վերածվել է ալկոհոլի եւ անելիք էստեղ չկա։ Ինքը արդեն չորա։ Այո, քաղցրի կիսաչորի դեպքում դու կոնկրետ ինչ որ ժամ գիտես, երբ խմորումը, բայց իհարկե կարելի է թե կարմիր, թե ռոզեն, թե սպիտակ գինիները կարելի է կիսաչոր անել եւ չոր անել եւ կիսաքաղցր։ Ինչ համ կարող է այդ մաշկը տա, այսինքն ուզում եմ հասկանամ, ինչպես կարող ենք կարմիրի սպիտակի մեջ գտնենք այդ մաշկի համը։ Մաշկի համը կարող ենք, բայց ասենք ասեմ, խաղողի սորտերը, տեխնիկական սորտերի հենց այդ կախարդանքը դրանում է կայանում, որ տարբեր սորտեր տարբեր արոմատիկ բնութագրեր ունեն։ Օրինակ, եթե մենք վերցնենք եվրոպական կաբերնե ֆրանկ սորտը, ինքը ավելի շատ այնց պղպեղային արոմա ունի, երբ որ իրան այնց մամլում ես ու փորձում ես գինին, ինքը մի տեսակ պղպեղային է ու այդ գերակշռումը, ու այդ մաշկից է գալիս, դա առաջնային արոման է, որը որ գինուն անցնում է հենց խաղողից ու մաշկից։ Ես շատ լիահույս եմ, որ հայկական տեխնիկական սորտերն էլ մի օր այնքան կուսումնասիրվեն ու այնքան փորձ կկուտակենք, որ կկարողանանք ոնց որ եվրոպական սորտերն ենք բնորոշում խաղողի տեսակները ու իրենց արոմատիկ բնութագրերը, նույնպես կկարողանանք անել մեր հայկական սորտերի հետ, քանի որ մեծ հսկայական պոտենցիալ ունեն։ Մեծ շուկա է ձևավորվում մեր գինու փառատոնը, մի մեծ օրինակ, որ տարեց տարի մարդիկ ավելի ու ավելի են շատանում, անձամբ պին վրա օրինակ բերեմ, երբ որ ինձ գինին անտարբեր էր, այսինքն ես վստահում եմ ընտանիքիս անդամներին, եթե իրենք ինձ գինի են տալիս, գիտեմ, որ լավն է, այդքանով ամեն ինչ ասված է, բայց վերջերս իրոք հետաքրքրում է, թե այդ համը, թե չգիտեմ, փորձել հասկանալ, թե ինչ գինի է, որն է իմ համար ավելի հաճելի, որը չէ, ու անընդհատ բախվում եմ մետ, չգիտեմ ճիշտ կնի անվանել,
հմտությանը, որ մարդիկ իրականում համտեսելով գինին միանգամից փորձում են գլխի ընկնել, թե որտեղից է, նույնիսկ ֆիլմերում էլ, հա, ասում են 73 թվականի Ֆրանսիայի այստեղում այսքան փունջը այսպիսին է, ու նույնիսկ դա իմ մոտ 1-1 ծիծաղել է առաջացել, որովհետև չեմ հավատում, որ այդպես բան հնարավոր է։ Հավատացեք, հնարավոր է, եթե անընդհատ մարս ես, որտեվ ինքը սպորտի պես է, համահոտային զգայարանները անընդհատ պետք է մարսվեն, անընդհատ պետք է գինի փորձես ու տարբեր գինիներ փորձես, ոչ թե մի արտադրող ինչ-որ մի գինի, այլ անընդհատ փորձես ու փորձես հասկանալ։ Մեր մոտ գինեգործությունը երևի կզարգանա ու ոլորտը շատ ավելի կզարգանա, եթե յուրաքանչյուր սպառող փորձի գինին հասկանալ։ Գիտեք, կիսաքաղցր քաղցր գինիները մի քիչ ավելի հեշտ ընկալելի են, դրա համար մարդիկ երևի ավելի հակված են դրանք սիրելու մեջ, բայց իսկ չոր գինին մի քիչ ավելի դժվար է անկալվում, պետք է փորձես հասկանաս, պետք է լցնես, խաղաս բաժակի հետ, ինչ-որ համտեսի տենց դրույթներ օգտագործես, եթե իհարկե գինես երես, եթե չէ, ուղղակի սովորական կարելի է սպառել գինին ու ելի հաճույք ստանալ։ Այստեղից մոտս երկու հարց ցա քեզ, առաջինը անձնական հարցը, արդյոք դու խմում ես գինի ու այդ քո գործի մեջ իրական մտնում է համտեսումը, թե ոչ։ Այո, շատ համտեսելը պարտադիր գինեգործի ոնց որ հաճելի աշխատանքներից մեկն է, համտեսում ես, որ հասկանաս արդյոք գինին պատրաստ է հաջորդ փուլ օրինակ անցնելու համար, որովհետև կարող է գինին պատրաստ լինել ու ցանկանաս շշալեցնել ու մեկ էլ համտեսես, գաս ինչ-որ մի բան են չի, իհարկե այն պրակտիկայում նման բան չի եղել, բայց իրականում պետք է համտեսես, որ այդ մասը բաց առես։ Բայց ես իրականում առաջ ավելի շատ էի խմում, հիմա պետք է գամ ու այդ ամեն ինչը կոմպենսացնեմ, հասնեմ նրան, ինչ որ առաջ խմում էի, որովհետև հիմա մի քիչ կարելի ասել զուլացել եմ, բայց նոր արտադրողներ փորձել գինիներ, ոճեր հասկանալ, այդ մի բաստացիած ցիր, որ նույնիսկ գույներն էլ են դեր խաղում, այսինքն ոչ միայն համհոտն է զարգանում, այլ նաև տեսողական այդ երանգներ տարբերակելը, ինձ թվում է Կարմիրի դեպքում երևի թե էլի բարդ է, որ մտածում եմ, հա, Կարմիրը Կարմիր է, բայց սպիտակը առավել եւս բարդ կլինի երևի թե գույների երանգների։ Դե սպիտակի համար չէ, էլի երանգներ կան, էլի երանգներ կան սպիտակի հետ։ Կան իրական մի փոքր դեղնավուն, կան մամոչնի, սենց գույներ կան, որ կան դեպի թափանցիկի գնացող, այսինքն դեղին, բայց կանաչային են անվանում, օրինակ նման կանաչին։ Նույն ձև էլ վարդագույնը կարող է ինքը սենց դեպի դեղին վարդագույն, դեպի հենց ուղիղ վարդագույն։ Ու դա հիմնականում օրինակ համտեսող այդ մասնագետներին է հարաժեշտ, քանի որ իրենք գինուն բնութագիր են տալիս, ու բնութագրել գինին որպես միայն կարմիր, ոնց որ ոչ մի բան չես ասում այդ գինու մասին, պետք է նշես, ու արդեն ըստ այդ գինու գույնից էլ ես փոքր առաջ նշեցի, կարելի է գլխի ընկնել, թե ինչ խաղողի սորտ է, որովհետև նույնիսկ, այսինքն առանց համտեսելու նույնիսկ գույնով արդեն դու ենթադրել, ու հետո արդեն համտեսելով մի այլ ֆակտորներ հաշվի առնելով, դա իհարկե միանշանակ չի, ու անգամ մասնագետները կարող են սխալվել, բայց հնարավոր է այդ սկիլը զարգացնել, ու իրական բավական հետաքրքիր է զարգացման պրոցեսը։ Աստի երկու հարց ունեմ, երկրորդ հարցն էլ վերաբերում է նրան, որ օրինակ սպիտակ գինին սիրում են սառը խմել, հա, այսինքն սառնարան պետք է դնեն, կարմիրը ոչ, սառնարան չենք դնում, բայց նաև կա նման այլ ընդունելի մոտեցում, որ գինին շնչել է սիրում, հա, այսինքն դու իրեն բացում ես միջև խմելը, պահում ես մի քանի րոպե, հետո լցնում ես բաժակի մեջ իրեն, մի լավ խաղում ես, նոր ես խմում, այսինքն այդ էթիկաները ինչքանով են ճիշտ, այսինքն իրենք միֆ չեն, ինչ որ մշակութային տար չեն։ Չէ, միֆ չեմ բոլորովին, դա կախված է գինու ոճի հետ, եթե օրինակ սպիտակ է ու հնեցված չէ առավել եւս, ցանկալի է, որ ինքը ուղղակի իր նպատակը զովացնելը լինի, զովացնում ես ու հետո արդեն կախված խաղողի տեսակից ու ոճից փորձում ես ինչ-որ մրգեր, ցիտրուսներ գտնել բաժակի մեջ, ու երբ որ փորձում ես գտնել, իրականում գտնում ես շատ լավ։ Կարմիր գինիների հետ կապված, եթե հնեցված գինի է կարմիրը, ապա ցանկալի է, որ մի փոքր բացվի գինին, դրան կարելի է հասնել դեկանտացիայի միջոցով, то есть ունենք մենք մեր
ռեզերվային գինին, որը որ երկար հնեցվել է եւ այլն, այնտեղ արկային համ երկրորդային համ երրորդային արոմաներ, հիմա կբացատրեմ դրանք ինչի մասին է, ու ցանկալի է, որ այդ գինին բացվի, то есть իրեն ժամանակ ես տալիս ինքը օդի հետ շփվում ու բացվում է ինքը արոմատիկ, նայած գինին հարապես ժամանակ չեն կարող ասել, պետք է համտեսենք, պետք է համտեսես, հա, ու մեկ էլ իմ մոտ էլ շատ է եղել, որ համտեսել եմ ու մոտ 10 րոպե հետո այդ գինին ավելի լավն է եղել, երկրորդ բաժակը ավելի լավ, ավելի լավ, հա, հա, դու երրորդից հետո արդեն չգիտես ի վիճակի կլինես, հա, լավը ասել թե չէ, հա, որովհետև սովորաբար երրորդից կամ լավ չորրորդից կհարփես, ու լավ բաժակից էլի, ինչևէ, բացի դրանից ռեզերվային գինիները, քանի որ իրենք երկար նաև շշում են պահվում ու իրենք արդեն այդտեղ երրորդային արոմաներն են ձեռք բերում, մենք ասեցինք առաջնային արոմաները, որոնք որ գալիս են անմիջապես խաղողից, երկրորդային արոմաները գինուն անցնում են հետխմորային այդ շրջանից, կարող են գինիները մալոլակտիկ ферментаցիա ասված անցնեն, հետո իրենք տակառների մեջ են հնեցվում ու արոմաները, որոնք որ տակառից է գալիս ու նաև այդ կատնաթթվային խնձորակատնաթթվային խմորման արդյունքում են առաջանում այդ արոմաներն են, ու երրորդն էլ, երբ որ արդեն գինին հասունանում է, գինին կարա հասունանա պահամանի մեջ, շշերի մեջ, ու այդ արոմաներն են ձևավորվում, հիմնականում հնեցված գինիները այդ երեք արոմաներն էլ ունեն, հիմնականում էլի ոչ միանշանակ եմ ասում, ու երբ ու իրենք քանի որ գույնի արումով իրենք բավականին էլ ինտենսիվ են, շատ հնարավոր է որ նստվածք առաջացնեն, ինչ որ ժամանակի ընթացքում գինին նստվածք տա, դա կարա գինեքարային նստվածք լինի կամ հենց այդ ֆենոլային այդ միացությունների վատ գինեգործ, չէ, դա վնասակար չի առհասարակ, գինեքարը լրի բնական product է իրականում գինու մեջ, իհարկե արտահանելու համար դա այն պահանջներից է, որ գինին գինեքար չունենա առհասարակ, դրա համար ինչ որ մշակելու ձևեր կան գինեգործության մեջ, բայց ու քանի որ այդ նստվածքը կարա առաջանա շշի մեջ, դեկանտացնում ես, որ նստվածքը ուղակի բաժակի մեջ չի հայտնվի, բայց դա լավ ու վատ որակի մասին չի խոսում գինու, դեկանտացնում ես ու այնուհետև ըմպում ու ենթադրվում է, եթե մարդ նաև հասկանում է, փորձում է հասկանա, գինին բացվում է այդ ընթացքում, հետաքրքիր մագիան կախարդանքը է դա, բայց այդ մենակ կարմիրի հետ, կարմիր ու հնեցված գինիների հետ, այսինքն երիտասարդ կարմիր գինին իմաստ չունի բացել, որպեսզի շնչի բոլորովին, որովհետև երիտասարդ գինիները հիմնականում դա պատրաստվում են, մշակվում են միանգամից ֆիլտրացիա եւ այլն, ու իրենք արդեն պատրաստ են սպառողին ներկայացնելու համար, իսկ վարդագույնը օրինակ սիրում է սառնություն էլի թե սիրում է վարդագույնը նման է սպիտակին, այո, նման է, խնայման եւ խնայելու եւ ըմպելու տեսանկյունից նույն, դե հա, ռոզենել հիմնականում ըմպում են երիտասարդ վիճակում, ակնկալվում ավերոզեն պետք է մի քիչ ավելի ծաղկային, ավելի փափուկ լինի, մի քիչ ավելի թեթև կանացի ինչ որ գինի էլի, ի տարբերություն սպիտակի, բայց էլի թեթև զվացնող, մի հարց տամ, քանի որ ես անձամբ գինու հետ դուքով եմ դիմում, որտեվ հարգանքից ելնելով, իհարկե ու գիտելիքներից ելնելով, վերջերս շատ էր պետ գալիս տանա կոկտեյլ պատրաստել, ու գրված էր, որ հենց կոկտեյլի համար պետք է այդ խառնուրդը խառնել պրոսեկոյի հետ, գիտացի խանութ, փնտրտեցի, չգտա պրոսեկո, գտա շամպայն ու գտա փրփրուն գինի, ու չհասկացա ոնց գտնեմ պրոսեկո, հիմա ես ուզում եմ հասկանալ, ի՞նչ տարբերություն կա շամպայնի, փրփրուն գինի եւ պրոսեկոյի միջեւ, կա տարբերություն, թե իրենք բոլորը նույն բաներ են, թե նույնը չեն, մենք Հայաստանում շատ ենք օգտագործում շամպայն արտահայտությունը բոլոր փրփրուն տեսակների համար, որը շատ կոպիտ սխալ է, քանի որ շամպայն համարվում է այն product-ը, որը որ արտադրվել է Ֆրանսիայի շամպայն ռեգիոնում ու իրենց մեթոդով, շամպայնու մեթոդով, հիմա մեթոդների տարբերությունն էլ նշեմ, այսինքն այն մեր հայկական շամպայնը ինքը իրականում փրփրուն գինի է, ինքը ուղղակի փրփրուն գինի է, այո, շամպայն բարը պետք է փոխարինվի հայկական փրփրուն, շամպայն բարը չպետք է օգտագործվի առհասարակ, առհասարակ այդ էլ իմացանք, պրոսեկոն, ինչ վերաբերում է պրոսեկոյին, պրոսեկոն դա իտալական փրփրուն գինին է, ահա,
ու ինքը պատրաստվում է պահամանային եղանակով, то есть եթե Շամպենուա մեթոդը ենթադրում է, որ երկրորդային խմորում է անցնում, իհարկե եկեք նշենք, որ փրփրուն գինին տարբերությունը սովորական գինուց այն է, որ ինքը երկրորդային խմորում է անցնում, то есть մենք ունենում ենք սպիտակի գինենյութ որոշակի տոկոսով, բայց ակնկալում ենք, որ պետք է երկրորդային խմորում լինի ու ալկոհոլի տոկոսը մի փոքր ավելի բարձրանա, եւ հատուկ ճնշման տակ այդ ամենը տեղի ունենում, որպես CO2-ը, որը որ առաջանում է, ինքը մնա շշի մեջ։ Այսինքն հասարակ գինու դեպքում մենք CO2-ը բոլոր դեպքերում ուզում ենք, որ ցնդի դուրս գա։ Դե տարբերակ չկա, ինքը պետքա դուրս գա, քանի որ դա սովորական ալկոհոլային այդ ֆերմենտացիայի արդյունքն է։ Բայց փրփրունի դեպքում ինքը պետք է մնա, այսինքն մենք պետք է փակենք, պահենք հնարավորինս փակ վիճակում, որ CO2-ը մնա։ Նո, փակ չէ, հատուկ ճնշում է պետք, որովհետև հակառակ դեպքում շատ վտանգավոր կլինի։ Թե եթե շշերը սկսեն պայթել, թե եթե պահամանը դրա համար նախատեսված չի, պրոսեկոն պատրաստվում է հենց պահամանային եղանակում, то есть փակ պահամանա ցիստերնայա, որը որ ճնշմանը դիմանում է, այնտեղ տեղափոխվում է սպիտակի գինենյութը, ավելացվում է տիրաժային լիկյոր ասվածը, որը որ ինքը դոզավորում է շաքարով ու հատուկ խմոր ասինկերով, որոնք որ կդիմանան ալկոհոլին։ Հասկացա։ Կկարողանան աշխատել, որովհետև խմորասյունքը ալկոհոլի ներկայությամբ ինքը խեղճանում է, բայց կան խմորասյունքեր, որոնք որ դիմանում են, ավելացվում են այդ խմորասյունքերը եւ երկրորդային խմորում ակնում արդեն։ Հենց այդ երկրորդային խմորման արդյունքում էլ ունենում ենք տենց հրաշալի product փրփրուն գինին, իդեպ ամենասիրելին է հիմա։ Շատ հետաքրքիր։ Այսինքն փրփրուն գինին այս պահին, որը վաճառվում է խանութներում հայկական, ու գրված է հայկական շամպայն, ինքը իրականում գինի է, փրփրուն, ու այդ շամպայնը կապ չունի, որովհետև մենք ըստ էության Ֆրանսիայի շամպայն ռեգիոնը չենք։ Այո, այդ ռեգիոնը չունեն։ Տեսեք, Իտալիայում արտադրվում է պրոսեկո, փրփրուն գինինա, Իսպանիայում արտադրվում է կավա, ելին նույն փրփրուն գինինա աստերեվիկին։ Որ այստեղ ոչ միայն հայկական խնդիր է, իրականում շատ-շատ երկրներում էլ, նույնիսկ խանութներում ալկոհոլային բաժնում դու տեսնում ես այդ չեմպեին գրվածքը, որը որ իրականում եթե հետև այդ ռեգիոնի անունը նշված չի, այսինքն անկեղծ ասած, եթե մասնակիտացված խանութ է, ապա եթե տեսնում ես շամպայն, ուրեմն հաստատ շամպայն է։ Հաստատ։ Եթե մասնագիտացված խանութ է, եթե ուղղակի սուպերմարկետում կամ ուղղակի գրպակում ես տեսնում, ու այնալ հիմնականում հետ սովետական միության երկրներում, քանի որ Ռուսաստանում էլ լայնորեն ասում են շամպանսկա, ու այդ իրանց ոնց որ ժողովրդի մեջ այդ արդեն մտածելակերպա, ոչ թե ինքը դի դժվար անց։ Ու ընդվորում այդ մի քիչ այդ սնոբիստական մոտեցումը մեկ-մեկ կա, որ շամպայնը գինի չի, այսինքն ինքը ավելի քան երկիր, ավելի քան գինիա, քան մնացած ուրիշ product-ները, այո։ Շատ լավ, կուզենայի ամփոփեի մեր հանդիպումը սենց մի հարցով, որը բոլորին տալիս եմ, միշտ սենց սկզբում ասում եմ այդ։ Ամեն մասնագիտություն, ամեն մարդը, որ ընտրում է իր գործը, ինքը իր գործը սիրելով ընտրում։ Ես հուսով եմ, որովհետև դիտորդներին էլ ասեմ, աշխատանքը մի բան է, որ դու քո կյանքի մեծ մասը ժամերը տրամադրում ես դրան, ու ցանկալի է գոնե, որ մի քիչ իրեն հավանես, հա, մի քիչ սիրես այն, ինչ որ անում ես։ Ու գործի ընթացքում ինչ որ պահեր կա, որ դու հաճույք ես ստանում։ Այ որնա քո այդ ներքին մոտիվացիան, այդ ռոմանտիկ պահը, որ դու զգում ես, որ ինչ լավա, որ ես օրինակ երաժշտությունը թողեցի ու գտա այն գինեգործությունը ու զբաղվում եմ դրանով։ Իրականում հետաքրքիր հարց է։ Իմ համար ռոմանտիզմը երևի եղել է ու կա ու մնալու է հաստատ։ Ես հավեր սիրահարված եմ լինելու խաղի այգիներին, արտադրությունից դուրս, արտադրությունում աշխատելը իհարկե շատ հետաքրքիր է, բավականին ծանր է, բայց ինքը անկանխատեսելի է, տարեց տարի ինչ-որ նոր մարտահրավերներ, որ ունենում ես աշխատանքի մեջ, բայց ես որպես այդպիսին անհույս սիրահարված եմ խաղի այգիներին, ու այնալ երբ որ լավ ամշակվում ու շատ գեղեցիկ այդ, այսինքն ամեն բերքը հավաքին խաղը, իմ համար ես գում եմ, որ հասկանում ես ճիշտ տեղում ես, հա հենց այդ։ Իսկ իրականում արտադրությունում աշխատելը ինքը ավելի քան ռոմանտիկա եւ կրքի պակաս չկա անգամ, այո, ինքը շատ հետաքրքիր միջավայր է։
Ստեղցյան մի քիչ բերեցիր ինձ այդ միջավայր, ես պատկացում եմ այդ միջավայրում ինչքան գինի սիրող մարդիկ կան մի տեղում, իրար հետ քննարկում են գինիներ, փորձում են գինիներ, վստահեմ, որ այդ երևի ձեր աշխատանքի կարևոր կետերից մեկն է գնալ գինի փորձելու, նոր գինի խմենք։ Հենց գործնականում շատ կարևոր է դա։ Հասկացա, շատ լավ, շնորհակալ եմ Անի ջան, այստեղ գինին էր պակասում մի հատ, իրար հետ խմեինք։ Սիրելի դիտորդ, հուսով եմ հավանեցիր, կհանդիպենք։